Կրճան մենք նաև մի որոշում ենք կայացրել, որ էլի դե ֆակտո կենսաթոշակների բարձրացման հնարավորություն է պարունակում, խոսքը անկանխիկ առևտրի դեպքում հետ վճար, գումարի հետ վճար իրականացնելն է, և դա աշխատում էր հուլիսի 1-ից։ Մենք ես գիտեմ, որ արդեն առաջին տվյալներ ունենք, այստեղ ինչ է կատարվում այդ ոլորտում։ Այո, պարոն վարչապետ, անկանխիկ եղանակով վճարումներից կենսաթոշակառուներին հետ վճար տրամադրելու պետություն մասնավոր սոցիալական պատասխանատվության փոխգործակցության այդ միջոցառումը ստեցյալ հուլիսի 1-ին աշխատում է, արդեն առաջին արդյունքներ ունեն, և միջոցառմանը միացած բանկերում սպասարկվող քաղաքացիների շուրջ 10%-ը, 17,000 քաղաքացի միայն հուլիս ամսին իրականացրել է շուրջ 524 միլիոն դրամի անկանխիկ գործարներ, բայց այստեղ միգուցե հարց առաջանա, որ գումարի կամ մասնակիցների թիվը փոքր է, բայց հատկանշական է, որ նախքան հետ վճարի միջոցառումը մեկնարկ այս թիվը եղել է 0, այսինքն մենք արդյունքում միայն կենսաթոշակառուները քարտերով ընդհանրապես անկանխիկ գործարք չեն արել, և ասեմ ավելին, տեսեք, նոր տեխնոլոգիաներ, տեխնոլոգիական ֆինանսական գործիքների միջոցով, օրինակ հավելվածի բանկային այդ հավելվածների միջոցով կոմունալ վճարումները շուրջ 35 միլիոն են կազմում, այսինքն հստակ է, այն ինչ որ մենք մտածում էինք, որ կոմունալները, որոնք որ երաշխավորված վճարում են մարդիկ, հնարավորություն կստանան հետ վճար ստանալու, ըստ էության 44 միլիոն դրամի ընդհանուր հետ վճար մենք այսօր և վաղը քաղաքացիներին կտրամադրենք, միջինում սա կազմում է 2600 դրամ, և այն քաղաքացիները, որոնք մի կենսաթոշակառուին, բայց այնտեղ դեպքեր կան, երբ որ իրենք հենց մաքսիմալ հետ վճար են ստանալ, այսինքն ունենք հազարավոր, եթե չեմ սխալում, 2000-ին մոտ մարդիկ, որոնք որ հենց 50,000 դրամի շրջանակում չէ առևտուր են արել, և մաքսիմալ հետ վճար կստանան, և նրանց կյանքում ըստ էության որոշակի փոփոխություն գնահատական բարձրացման առումով կլինի, եթե մենք հաշվի առնենք, որ սեպտեմբերի 1-ից կավելանա նաև նրանց կենսաթոշակը։ Այո, հիմա, բայց որպեսզի պարզ լինի, հարգելի գործընկերներ, հետևյալն է, երկ միացած բանկերում մենք ունենք 173,000 կենսաթոշակառու, իմիջիայլոտը նպաստառուներին էլ ա, չէ՞։ Այո, նաև կենսաթոշակառու։ Այստեղ ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել, ես կարծում եմ, որ մենք մի քիչ ավելի ակտիվ աշխատենք մեր բանկերի հետ, որպեսզի ավելի ընդլայնվի շրջանակը, կամ էլ աջակցենք, որպեսզի կենսաթոշակառուները, թոշակառուները հնարավորս արագ ստանան այն բանկերի քարտեր, այսինքն դառնան այն բանկերի հաճախորդ, որոնք այս ծրագրին մասնակցում են։ Հիմա փաստորեն 173 շահառուներից 173,000 շահառուներից 17,000 կենսաթոշակառու արդեն կոնկրետ սկսել է անկանխիկ գործարքները, ինչպես իմացանք, նախկին 0-ի փոխարեն։ Եվ հիմա մենք ընդհանուր առմամբ իրենց 44 միլիոն դրամ հետ վճար ենք տրամադրում, հետ ենք վճարում, երբ այսօր կամ վաղը, հենց այսօր կամ վաղը, այսինքն եթե հիմա այս գումարները գումարում ենք իրար, այս փուլում մենք ինչ-որ ձևով գնաճի ազդեցությունը զսպում ենք, հույս ունենք, որ կարողանանք մեր հաջորդ որոշումներով առաջանցիկ լինել, ուզում եմ հիշեցնել, որ մենք 2021 թվականի խորհրդանական ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցության խնդրական ծրագրում արձանագրված է միջին կենսաթոշակ մինչև 2026 թվականը 61,000 դրամ դարձնելը, բայց այստեղ նաև բովանդակության պետք է մոտենալ հարցին, որպեսզի մենք պարենային զամբյուղը նախ ապահովենք, ապա նաև կարողանանք սպառողական զամբյուղին հասցնել մեր կենսաթոշակները։ Ամեն դեպքում ուրախալի է քայլը, կարևոր է և ուրախալի է, և ամեն ինչ կանենք, որպեսզի տեմպը հնարավորինս արագ պահել, բայց անախիկի հետ կապված ես ուզում եմ այնուամենայնիվ տեղեկանալ, պետական եկամուտների կոմիտեն և կենտրոնական բանկը
աշխատում էին, որպես մենք նաև post terminalները, այսինքն անկանխիկ գործարքների հնարավորությունը սփրենք ամբողջ հանրապետությունով, այսինքն ցանկացած գյուղում ցանկացած թոշակառու կարողանա նույն գնումները իրականացնել անկանխիկ։ Ինչու ենք այդ առումով ենք ասել, պարոն Բադասյան։ Հարգելի պարոն վարչապետ, մենք հանրապետությունում ունենք 67602 ՀԴՄ սարք, որոնք ունեն գործող կարգավիճակ, եւ այս պահի դրությամբ 13356 ՀԴՄ սարք արդեն post terminal-ով աշխատում է, այսինքն անկանխիկ վճարումներ հնարավոր է կատարել 13356 ՀԴՄ սարքով, եւ ինչպես զեկուցել եմ, բազմիցս կենտրոնական բանկի հետ ամենօրյա ռեժիմով աշխատում ենք։ Պետական Ենկամուտների կոմիտեն նախորդող երկու շաբաթում երկու անգամ հաղորդագրությամբ դիմել է հարկ վճարողներին, որպիսի հնարումնես արագ զբաղվեն, դիմեն այն բանկերին, ովքեր post terminal-ի ակտիվացման ֆունկցիա ունեն, եւ այս պահի դրությամբ ունենք 49400 ունենք 25737 էլեկտրոնային դիմում, բացի իմ նշած 13000-ից, որոնք արդեն ընդունում են, այսինքն սա բանկերի կողմից հիմա մշակվում են այս դիմումները, որպեսզի post terminal-ները ակտիվացվեն, եւ ունենք թղթային դիմումներ, որոնց քանակը հստակ չի, եւ կենտրոնական բանկից սպասում ենք հիմա տեղեկություններ, թե որ տեսվարողներն են կոնկրետ թղթային դիմումներով դիմել, որպեսզի մենք արդեն վճարարությունը իրականացնենք չակտիվացվածների մասով։ Պատկերը անորարմամբ կարծում եմ դրական է, բավական ակտիվ է, ակտիվացել է մեր հաղորդագրություններից հետո դիմումները post-երի ակտիվացման մասով։ Իհարկե մենք կուզեինք, որ եւ post-terminal-ների ակտիվացման ծավալը եւ անկանխիկ գործարքների ծավալը հետ վճարի ծավալը ավելի մեծ լինել, բայց սկզբի համար էլի եթե 0-ից հասել ենք 524 միլիոնի, այդ էլ վաճի, բայց պետք է շարունակել իրազեկել։ Հիմա նաև կարևոր է, որ մեր սիրելի թոշակառուները իմանան այս հնարավորության մասին, եւ շատ լավ է, որ մենք այսօր վաղը արդեն առաջին վճարը հետ վճարում իրականացնում ենք, եւ հույս ունեմ, որ նաեւ մարդիկ դա գործնականում տեսնելով ավելի մեծ ակտիվություն, եւ պիտի խնդրեմ, որ բանկերի հետ ավելի ակտիվ աշխատենք, որպեսզի այս ծրագրերին ավելի ակտիվ մասնակցեն։ Համեցեք։ Պարոն վարչապետ, այո, բանկերի հետ աշխատանքը շարունակվում է, այնտեղ դեռ որոշակի տեխնիկական փոքրիկ խնդիրներ կան, որի շտկելու դեպքում էլ ավելի վստահաբար կմեծանա շահառուների թիվը, եւ մի հետաքրքիր տվյալ կա այստեղ, եթե որ մեկնարկից առաջ կար մտահոգություն, որ այս ծրագիրը միգուցե ավելի շատ կիրառելի լինի Երևանի բնակիչների համար, տեսեք 17000-ից 11000-ն են Երևանի, մնացած 6000 եւ ավելը տարբեր ուրեմն մարզերի, տարբեր բնակավայրերից կատարված անցնում։ Դե կարծում բան վիճակագրությունս քաղաքների մեծության կլինի, մեր հիմնական խնդիրն այն է, որ նույնիսկ ամենահեռավոր գյուղում ապրող թոշակառուն հնարավորություն ունենա այս ծառայությունից օգտվել, որը կարծում եմ ճիշտ նկատեցիք, հիմա թոշակների բարձրացմանը գումարելով, այսինքն այդ 7%-ը դառնում է 10 եւ ավելի տոկոս, եթե այդ 2500-ն էլ գումարում ենք, որը շատ կարեւոր է։ Շատ լավ, խնդրեմ այլ հարցեր, դիտարկումներ։ Հստայդեմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա որոշումն ընդունված է, այսինքն պարոն Մկրտչյան, ճիշտ եմ հասկանում, որ սեպտեմբերի հոկտեմբերի 1-ից կստանան արդեն ավելացված ծավալները։ Սեպտեմբերի թոշակը ստանալու ժամանակ։ Սեպտեմբերի թոշակը արդեն ստանան, որը ստացվում է հոկտեմբերի առաջին շաբաթվա ընթացքում։ Չէ, հենց սեպտեմբեր ամսին է ստանում են։ Սեպտեմբերի 1-ին արդեն բարձրացված են ստանալու։ Բայց այդ չեղա, որ սեպտեմբերի 1-ից ենք բարձրացնում, ենք, որ օգոստոսի 1-ին է։ Չէ, սկզբում ենք մենք վճարում, ոչ թե վերջ։ Հա, սեպտեմբերին հենց սեպտեմբերի թոշակն ենք վճարում, շատ լավ, ավելի լավ։